stabil. Այստեղ կարելի հանդիպել ամենավտանգավոր եւ հազվագույն զողունների։ Դուր էլ է ծրարը, դուր։ Մնի ծարբ կաչելու։ Մալադեց Drive News-ին, մալադեց Show Car-ին, շատ ապրեն Auto Drive հաղորդումը։ Ավարոնյով միացած քշելը առանց դրա կարիքի խախտումա։ 126-րդ հոդված կետճը։ Զանգարել 010։ Վաո, գնա դոշնիա։ Բորտը քշել է սիրո։ Շատ մերսի, ցամները շատ։ Մերսի։ Հրա մեր մարդը գիտա։ Ոչ ոք չի լարը։